Մասիս ծառը ինչի ենք մենք Մասիս ծառի բանը հանում սահմանային կնիքի վրայից։ Ընդ որում դա առաջացել է, հայտնվել է 2004 թվին, որը արտահայտում է այդ իմ ասածը, որ մի իշխանությունը մի ձևի չի իմացել իր հիմնարկը որն է, մյուս իշխանությունը երկրորդ ձևի չի իմացել, այն մյուս իշխանությունը երրորդ ձևի չի իմացել։ Որովհետև մենք ուզում ենք իմանանք մեր հիմնարկը որն է, ժողովուրդ ջան։ Մեր հիմնարկը որն է։ Պատկերացրեք, ակսելերացիոն կենտրոնը, գիտենք, այդքան է վստահ չենք, ինչքան է, որտեղ է։ Հնարավոր է կառավարել այդ, բացառված է, բացառված է, չենք կարող կառավարել։ Եվ լավագույն կադրերն էլ կշփոթվեն։ Եվ այնք չի, որ մեր կառավարությունում 30 տարվա ընթացքում չեն եղել թոփ մակարդակի պրոֆեսիոնալներ։ Բայց շատ թոփ մակարդակի պրոֆեսիոնալներ 3 ամսում դառել են ծաղրի առարկա։ Շատ հաճախ։